Բարի երեկո, ժողովուրդ ջան, էս մեր կուճուշ պրոյեկտից էլի մի հատված։ Հիմնական այս գազի տրուբի հետ էր կապված։ Մենք մեր չափով պահել ենք։ Հիմա ստեղ արդեն կահույքա գործները պետք է մտածեն ոնց են այս հատվածը շրջանցելու, որ այդ տրուբեն չերևա։ Տրուբեն, ասեմ, լձկած չի հետ, դեպի հետևի կողմը։ Գիպսակարտոնները պետք է հանվի, էդի դրել ենք, ուղղակի որ ուղղությունը պահպանվի, էլի։ Շպակլյովկեն նոր է գցած, խոնավությունից կարա ծռվի։ Նու, ստեղ էլ պետք է կահույքագործները այս տրուբեն թողեն կահույքի մեջ։ Այս հատվածն էլ գոֆրե ենք գցում։ 1.60-ից բարձր, 90-ից ներքև, որ հետագայում տարբերակ լինի, գոնե ստեղից շլանգով իջացնեն այս հատվածի վրա, ֆարտուկի վրա այս վինտիլը չերևա, մեկ էլ գազի հետ շլանգը։ Այսքանը բաժանորդագրվեք մեր էջին, թե ունեք նման գործեր, զանգահարեք, էջում համարը նշված է։